Օրինակ, ասենք, եթե նայեք գլխավոր շտաբի պետի նոր պետը, իր ծառայությունների և արժանիքների վրա է հիմնված, ազգային անվտանգության ծառայության տնօրենը, հիմնված է պետական վերահսկողական ծառայության պետի պաշտոնակատարի շրջանում նրա կատարած աշխատանքի վրա, ոստիկանության պետի նշանակումը հիմնված է ոստիկանության զորքերի հրամանատարի պաշտոնում նրա կատարած աշխատանքի վրա։ Եվ ընդհանրապես գիտեք, այդ կադրային քաղաքականություն և հարցերի լուծման պրոֆեսիոնալիզմ և այլն այնքան շատ է քննարկվում։ Նախ ես ուզում եմ մի այսպիսի հարց տամ, հռետորական։ Այդպես խոսողները համոզված են, որ իրանք տիրապետում են Հայաստանի Հանրապետության պրոբլեմներին և խորքային պրոբլեմներին։ Ես առնվազն շատ մեծ մասին լսելով, ես հասկանում եմ, որ իրանք ընդհանրապես տեղյակ չեն, ինչ պրոբլեմներ կան Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում կառավարման ասպարեզում։ Այդ պրոֆեսիոնալիզմը որոշվում է պրոֆեսիոնալիզմի մասին բարձր խոսելով, հա, ասենք եթե դու 25 հարցազրույց ես տալիս պրոֆեսիոնալիզմի մասին, ուրեմն դու սուպեր պրոֆեսիոնալ ես, եթե 65 հատ ես տալիս, ուրեմն բան Սթիվ Ջոբսը պետք է ընդհանրապես խամրի քո փառքը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում սկսած գյաչ քսողից մինչև մենեջեր կա պրոֆեսիոնալիզմի տոտալ պրոբլեմ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կրթական համակարգը ավերակ է, ավերակ, որովհետև երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում չի եղել կրթական համակարգ, Հայաստանի Հանրապետությունում սկսած մանկապարտեզից ավարտած բուհով եղել է ընտրությունների կեղծման համակարգ։ Սա չի նշանակում, որ ոչ մի լավ դասախոս չի եղել, ոչ մի լավ բուհ չի եղել, ոչ մի լավ շրջանավարտ չի եղել, ոչ մի լավ գիտական աշխատություն չի եղել, սա նշանակում է, թե որ բանը մի րոպե, կրիտիկական զանգվածը որտեղ է եղել,